ամրան այս տապին անցկացրեք ձեր հանգիստը չեք նախ Սևանի ափի Կամբուս վաղուց հայտնի անում ողջ Հայաստանում։ Հյուրանոցային համալիր, որը գտնվում է Սևանի թերակղզում և գործում շատ տարիներ, այցելուներին առաջարկելով ակտիվ և անվտանգ հանգստի գերազանց պայմաններ։ Այս տարիների ընթացքում Կամբուսը ցուցաբերել է սպասարկման բացառիկ որակ և ձեռք բերել այցելուներին մեծ բանակ, ովքեր վերադառնում են ամեն տարի հանդիպելու ակնկալիքով. Կազդուրիչ օդ, մաքուր ապ, ժամանցի հրաշալի տարբերակներ, բացօթյա տաղավարներ, հյուրանոցային ժամանակակից կահավորված համարներ զուգակցված մասնագիտացված սպասարկման ու պրոֆեսիոնալ աշխատաթիմով. Կամբուս հյուրանոցը հրաշալի վայր է ընտանեկան և ընկերական հանգստի համար։ Արևի մեղմ շողերը, հաճելի արևայրուկը, էքստրեմալ ժամանցի բազմաթիվ տարբերակները, նավով զբոսանքը, սկուտերը, մոտորանավակը, որոնց անվտանգ ընթացքն ապահովված է, կօգնեն ձեզ ողջ տարին անցկացնել հաճելի հիշողություններով։ Դրվում են տաղավարներ, կա նաև ռեստորան, որտեղ ձեզ կզարմացնեն ուտեստների պատրաստման հատուկ հմտություններով։ Իսկ ընդարձակ, ծառախիտ և գեղեցիկ տարածքը ամբողջականացնում է հյուրանոցային համալիրի և հանգստյան գոտու ողջ մայքը։ Երբևէ անախորժություններ չեն եղել, բայց միևնույն է, տարածքը մշտապես հսկվում է անվտանգության նկատառումներից ելնելով։ Կենդանի երաժշտություն, պարահրապարակ, ձկնորսություն անելու հնարավորություն, անվճար ավտոկայանատեղի։ Ափը ևս անվճար է և բաց բոլորի համար։ Հյուրանոցային համարներն էլ հագեցած են ամեն անհրաժեշտությամբ, ունեն դիզայներական գեղեցիկ լուծումներ և կահավորված են ժամանակակից կահույքով ու ոճային առումով տարբերվում են մեկը մյուսից։ Ծափացնելու համար անհրաժեշտ է 10-30 վայրկյան։ Հարգեղած դեպքում գործում է զեղչային ճկուն համակարգ։ Կամբուս, մենք խոսում ենք ձեր լեզվով։ Տեղեկատու հեռախոս 077 80 31 35